երկ է այս իշխանությունը, եթե վերջնական ուրեմը չի տրվել Ադրբեջանը թուրքական շահերի սպասարկմանը, պետք է հենց հիմա հրաժարական տա, հենց հիմա Հայաստանը անցնի ռազմական ռելսերի հիմա, որովհետև ցանկացած պահի կարող է լինել հարձակում և Թուրքիայի կողմից, և Ադրբեջանի կողմից։ Գիտեք ինչ, ինձ համար կարելի է ասել միևնույնն է, տարբեր տեսակի գործակալներ, արևմուտքի, Թուրքիայի, Ադրբեջանի գործակալներ ինչ են խոսում։ Ո՞վ է օրինակ անկախության հռչակագրի հեղինակներից մեկը։ Ես եմ, հասկանում եմ, լավ էլ հասկանում եմ, ով ով է, ուղղակի ժամանակը կգա, դա քրեական գործերով կբացահայտվի։ Իրենց պետք չէ այդ պետականությունը, իսկ մեզ պետք է, մեզ պետք է մեր պետականությունը, մեզ պետք է մեր երկիրը, մեզ պետք է մեր ժողովուրդը։ Եվ մենք այդ ճանապարհով գնում ենք, գնալու ենք և հասնելու ենք հաջորդ։ Բարև ձեզ, Կրկին Ուրբաթիրիկունը և շաբաթվա գլխավոր իրադարձություններն ամփոփում ենք ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանուն միության շարժման գործադիր կոմիտեի անդամ Սահմանադրական իրավունք միություն կուսակցության նախագահ Հայկ Բաբախանյանի հետ։ Պարոն Բաբախանյան, վիրավիճակը կրկին լարվել է հենց այս պահին, հա, Արցախում կան տեղեկություններ, որ նորից հրադադարի ռեժիմը խախտվել է և արդեն ունենք երկու պայմանագրային զինծառայողություն։ Ինչպես կգնահատեք իրավիճակը և ինչ պետք է արվի հիմա։ Իրավիճակը հետևյալն է, Ալիևը հասկանում է, որ հիմա, քանի դեռ Ռուսաստանը գտնվում է բարդ իրավիճակում, ամբողջ ՆԱՏՕ-ի հետ կռիվ է տալիս, այս պայմաններում Ալիևը ուզում է օգտվել իրավիճակից և վերջացնել այն ծրագիրը, որը 20 թվականին նրան խանգարեց Պուտինը վերջացնել, Արցախը ամբողջությամբ գրավել, և որին ըստ էության Հայաստանի ղեկավարությունը չէր կարգին դիմադրում, և պահը փորձում է օգտագործել իր օգտին։ Իհարկե սա հղի է շատ բարդ հետևանքներով, նախ և առաջ ուրեմն Հայաստանի սահմանների վրա Թուրքիայի վտանգն է, որ կարող է ուրեմն մուտք գործել, Արցախում կարող են ուրեմն ադրբեջանական գրոհներ լինել, Հայաստան, ինչպես տեսնում եք, շատ անգամ խաղում է իրենց կողմից, թուրք-ադրբեջանական շահերի կողմից, և փոխանակ հիմա Հայաստանը և դիվանագիտական ամբողջ կարողությունները և ռազմական ամբողջ կարողությունները մոբիլիզացվեն, Հայաստանի այսպես կոչված իշխանությունները և իշխանավորները խոսում են, որ պետք է սովորել առանց գազի ապրել, որ պետք է ուրեմն խաղաղության դարաշրջան այնուամենայնիվ ունենալ ուրեմն իրենց հետ և այլ և այլ, այսինքն կարելի ասել խաղում են նույն խաղը, ինչ Ադրբեջանը և Թուրքիան։ Այս պայմաններում իհարկե ինչ պետք է աներ նորմալ իշխանությունը, դա պետք է լիներ մոբիլիզացիա, մոբիլիզացիա, պետք է շատ խիստ դրվեր Ադրբեջանի առաջ պայման, որ նա խախտում է նոյեմբերի 9-ի պայմանագիրը, և բոլոր ուժերը պետք է ուրեմն նպատակադրված լինեին Արցախում և Հայաստանի սահմաններում իրավիճակը վերահսկելու համար։ Բայց հիմա սլակներն ուղվում է ռուս խաղապահներին, թե դուք այնտեղ կանգնացեք, գնացեք, բանակցեք, այս հարցը լուծեք։ Կան, այսպես ասած, գրառումներ, կան հայտարարություններ այս մասին, թե դուք եք այնտեղ, դուք էլ որ ասում եք այս հարցը լուծեք։ Ուրեմն, եթե մենք ստորագրում ենք նրա տակ, որ հայ ժողովուրդը և Հայաստան Հանրապետությունը այլևս ոչինչի ընդունակ չեն, ընդհանրապես միայն ուտում են և շնչում ու արտաշնչում, այսինքն որևէ ծրագիր չկա, որևէ ազգային նպատակ չկա, որևէ ազգային կառուցվածք չկա, այդ դեպքում ուրեմն պետք է այդպես լինի։ Եթե մենք ընդունում ենք, որ մենք որպես պետություն, որպես ժողովուրդ կանք, ուրեմն պետք է մենք անենք այն, ինչ որ պարտավոր ենք անել։ Ինչ վերաբերում է Ռուսաստանին, ասեցի արդեն, Ռուսաստանը իհարկե այսօր բարդ իրավիճակում է գտնվում և իր համար շատ բարդ վիճակ կլինի, եթե բացվի երկրորդ Կովկասյան ֆրոնտը, հա, դա ակնհայտ է։ Բնականաբար Ռուսաստանը անմիջապես չի նետվելու մարտական գործողությունների, այնտեղ տեսնում եք, փորձում են հիմա բանակցային գործընթացներ գնալ, բանակցային գործընթացները
թե գազատարի հետ կապված էին գնում, հա, Հայաստանը ոչ մի բան չէր մասնակցում, չէ՞, ոչ մի բան։ Հա, իսկ որ շատ է պահանջներ ներկայացնում, ես առաջի հերթին նրանց հրավիրեի մեկներ արցախ, գնալ վերցնել ուրեմն դիրքեր, կանգնել այդ դիրքերում, և հետո ուրեմն, երբ որ կավարտվի այս ծանր և շատ ճակատագրական մեր ժողովրդի համար ժամանակահատվածը, նոր դուրս գալ և ինչ-որ մտքեր արտահայտել։ Որպես կանոն, ով ամենաբարձրն է գոռում, այս իրավիճակում, լարված իրավիճակում մտնում է սեղանի տակ, դիվանի տակ, մկանցակ է ման գալիս, որպեսզի հանգարց վտանգավոր իրադրության մեջ չհայտնվի։ Բացի դրանից մենք գիտենք, որ եթե դուք ասում եք, այսպես ասած, սոցիալական ցանցեր եւ այլ եւ այլ, այնտեղ աշխատում են ադրբեջանական հատուկ ծառայությունները, շատ ակտիվ, շատ կազմակերպված, եթե Հայաստանի այն համապատասխան օղակներ են, ՊՕԱԿ-ը եւ այլ, նրանք աշխատում են հիմնականում որպեսզի ուրեմն Գովան Նիկոլին եւ Հայոյան ընդդիմության, ապա ադրբեջանական համապատասխան կառույցները աշխատում են որպեսզի քայքայեն Հայաստանի ներքին քաղաքական իրավիճակը այն առումով, որ հանգարճ չօգնեն Ադրբեջան, հանգարճ չօգնեն Արցախին եւ շարունակեն օգնել Ադրբեջանի, ոնց որ այսօր իշխանությունները շարունակում են օգնել Ադրբեջանին, որպեսզի Իրան ազգանունով հայտնի օկտատերերի տակ, կարծում եք ադրբեջանական այսպես օգնել։ Շատ, ես հիմա չեմ կարող ասել, որ ո՞րն է, բայց հայտնի դա մեթոդը եւ մենք գիտենք դրա մասին, որ ուրեմն ադրբեջանական հատուկ ծառայությունները հայկական անուններով, հայկական ազգանուններով, երբեմն նույնիսկ ուրեմն հայերեն տառերով, ոմանք հայերեն գիտեն, տառերը չգիտեն, գրում են օտար տառը, օտար ուրեմն տառերով, բայց ոմանք նույնիսկ տիրապետում են նաև հայերեն տառերը, եւ դրա համար ուրեմն նրանց խնդիրը ո՞րն է ադրբեջանի, հայերին ստիպել շատ արագ ստորագրել տարածքային ամբողջականության մասին ուրեմն այդ փաստաթուղթը, այդ 5 կետերը, որոնք մեր իշխանությունները հրճվանքով տեսնում են եւ սկսում են ժպտալ, այնքան են ժպտում, որ արդեն զարմանում ես, դա նորմալ մարդու կեցվածք է, թե ինչ-ինչ խնդիրներ կան ուրեմն անկալման հետ։ Ադրբեջանի խնդիրը հետևելն է, այսօր փորձել Հայաստանին ստիպել ստորագրել տարածքային ամբողջականության մասին կետը, ստորագրել Զանգեզուր միջանցք ուրեմն վերաբերող կետը, այսինքն 5 կետերը, որ կային, նրանք պետք է այսօր ժամանակն է, որ նրանք դա անեն, կանցնի ժամանակը, Ռուսաստանը կվերջացնի ուկրաինական այդ օպերացիան, իր հարցերը կլուծի արևմուտքի հետ, հետո էլ արդեն նրանք չեն կարող, Ադրբեջանը չի կարող նման ուրեմն իր թելադրածով ճանապարհները բացել Թուրքիայի առաջ, որ Թուրքիան ամբողջությամբ մտնի տարածաշրջան և տարածաշրջանում դառնա տիրապետող։ Նրանք այս պայից են օգտվում։ Հայաստանի իշխանությունները ասում են, նայեք, մենք համաձայն ենք։ Հայաստանի իշխանությունը ասում է, 5 կետին համաձայն ենք, որ Ադրբեջանը, Արցախը պետք է լինի Ադրբեջանի տարածքում, Հայաստանի իշխանության ներկայացուցիչները պարզ դրա մասին ասում են ամենաբարձր մակարդակներով, հա։ Հայաստանը ասում է, որ մենք Թուրքիայի հետ պատրաստ ենք ուրեմն գրկախառնվել եւ ուրեմն տրվել ամբողջությամբ, հա։ Հիմա միակ խանգարողը դա Արցախի բնակչությունն է, Արցախի ինքնապաշտպանական ուժերն են եւ խաղապահներն են։ Հիմա պետք է խաղապահներին քարկուծեն, որտեղ հասկանալի է, որ Արցախի ինքնապաշտպանական ռեսուրսը կհերիքի շատ փոքր ժամանակահատվածում դիմադրություն կազմակերպելու համար, եթե Հայաստանը որևէ ձևով չի օգնում, միայն խանգարում է։ Հա, հասկանալի է, որ այսօր պետք է քարկոծեն ադրբեջանական, թուրքական ուժերը եւ նրանց ծառաները Հայաստանում էլ կան, իրենց ծառայողները, ովքեր գիտենք, գնացել են, սովորել են այդտեղ, թե ինչպես ում օգտին գործել եւ այլն, եւ Հայաստանում իրենց ծառաները, ուրեմն պետք է քարկոծեն այսօր ուրեմն խաղապահներին, ինչ անում են ադրբեջանցիները, ի դեպ, հա, երկար արդեն ժամանակ, մոտ 2 ամիս նկատվում է շատ բարձր ինտենսիվությամբ հայհոյանքներ խաղապահների հասցեին Ադրբեջանի եւ պաշտոնական շրջանակներից եւ ոչ պաշտոնական շրջանակներից եւ մամուլից եւ սոցցանցերից եւ այլ։ Հիմա իրանք միացրել են այստեղ իրենց թուրք-ադրբեջանական լրտեսներին, հա, եւ այդ թուրք-ադրբեջանական լրտեսները միանում են այդ նույն ադրբեջանական քարոշությանը, հակա խաղապահական, հա, որտեղ հենց խաղապահաներին հանեցիր, մի անգամից Ադրբեջանը մի, չգիտեմ, մի քանի օրում հարցելուց վերջացնում է
ամբողջ այդ բոլոր խնդիրները վերջանում են, կարգավիճակ, չգիտեմ, տարածքային ամբողջականություն եւ այլ, մի անգամից հարցերը լուծում են, ոչ մեկ չի խոսելու, ինչի մասն է խոսքը այդ դեպքում լինելու, եթե Արցախի հարցը Ադրբեջանը լուծի։ Հետևաբար ինչ է պետք մեզ անել որպես հայերին, իհարկե այս իշխանությունը, եթե վերջնական ուրեմն չի տրվել ադրբեջանա-թուրքական շահերի սպասարկմանը, պետք է հենց հիմա հրաժարական տա, հենց հիմա։ Դրա փոխարեն պետք է ստեղծվի ազգային փրկության կառավարություն, ազգային փրկության կառավարությունը պետք է հայտարարի մոբիլիզացիա եւ ուրեմն մոբիլիզացնի բոլոր ռեսուրսները մեր, պետական ռեսուրսները, դիվանագիտական, ռազմական, չգիտեմ, տնտեսական եւ այլ։ Պետք է Հայաստանը անցնի ռազմական ռելսերի հիմա, որովհետեւ ցանկացած պահի կարող է լինել հարձակում եւ Թուրքիայի կողմից եւ Ադրբեջանի կողմից։ Ուշագրավ է այն, որ հենց այսօր Ուկրաինայի գերագույն ռադան իր Twitter-յան պաշտոնական, այսպես ասած, էջով ողջունեց Ադրբեջանի գործողությունները Արցախում։ Ինչպես կգնահատեք այս իրավիճակը, իհարկե հետո այդ գրառումը, այսպես ասած, անհայտացավ իրենց էջից, սակայն փաստ է, հա, որ նրանք չեն կարողացել թաքցնել իրենց ոգևորությունը։ Ինչի մասին է սա փաստում։ Սա 1000-րդ անգամ փաստում է այն մասին, որ Ուկրաինայում 14 թվականին տեղի ունեցավ արևմտյան նացիստական հեղաշրջում եւ իշխանության բերեցին ոչ թե ուրեմն Ուկրաինայի ճակատագրով մտահոգված ուժերը, այլ բերեցին նացիզմի ավանդակ, որ գոռում են «Սլավա Ուկրաինի», «Սլավա Գերոյի», բայց իրական շպիոններ են, որոնք քանդում են Ուկրաինան, հա, իրանք եկան, ընդամենը 8 տարի հետո քանդվեց իրանց երկիրը։ Ինչի ավանդակ քանդեցին, են լավ բարձր գոռալով, հա, այդտեղ գոռում էին «Դուխով», «Հպարտ քաղաքականություն», չգիտեմ, «Բան» եւ այլն, Կուրսկ էին ծեցում, հա, հենց կռիվը եղավ, տեսանք։ Ինչքան բարձր էին գոռում, այդքան արագ էին փախչում այդ մարդիկ, հա, եւ գնացին պաշտպանելու այն մարդիկ, ովքեր ուրեմն հանգիստ եւ հանդարտ, բայց իմանալով ինչ է իր հայրենիքը, գնացին կանգնեցին թուրքի դեմ։ Հիմա նույնը Ուկրաինայում տեղ ունեցավ։ Նացիստներին հանձնարարված է այսօր ուրեմն աջակցել Թուրքիային եւ Ադրբեջանին, բայց դա 8 տարի է այդպես։ Դա առաջի դեպքը չի, դա առաջի հայտարարությունը չի, դա առաջի գործողությունը չի։ 8 տարի նացիստական հեղաշրջումից հետո Ուկրաինան ամբողջ իր ուժով պաշտպանում էր Ադրբեջանին եւ ամեն ինչ անում էր, որպեսզի Արցախը կործանի։ Դա բաց քաղաքականություն է եղել, բաց հայտարարված քաղաքականություն է եղել եւ Հայաստանի ուրեմն բնակչությունը դա տեսել է և զգացել է սեփական մաշկի վրա, հա։ Դրա որևէ նոր բան չկա, այն որ այդ նացիստները թուրք-ադրբեջանական եւ ուկրաինական նացիզմ ունեն նույն արմատները, նույն արմատները, եւ այդ արմատը հետեւյալն է՝ սպանել, մորթել բոլոր նրանց, ովքեր ունեն իրենց ապագայի վերաբերյալ սեփական կարծիք, այն ժողովուրդը կամ այն մարդկանց խումբը կամ այն ուրեմն կազմավորումը, հա, Արցախի Հանրապետությունը կլինի, Ղրիմի Հանրապետությունը կլինի, որ եթե նա ասում է, որ ես ունեմ սեփական կարծիք իմ ապագայի վերաբերյալ, ինչպես ես ուզում ապրեմ, ապա թուրք, ադրբեջանական, ուկրաինական նացիզմի հիմնական ուրեմն արձագանքը լինում է գնալ մորթել, սպանել, ուրեմն ոչնչացնել, ստրկացնել եւ այլ եւ այլ։ Դրա համար այստեղ որևէ նորություն ես չեմ տեսնում եւ այն, որ Հայաստանի իշխանությունները հերթական անգամ կուլ են տալ այդ ամենը, որովհետև էլի կառավարվում են այն արևմտյան ուժերի կողմից, ովքեր նրանց բերել են իշխանության Հայաստանում 18 թվականին, դա էլ նորություն չէ։ Իշխանությունը լռում են նաև այն մասին, որ Ուկրաինայի գործերի ժամանակավոր հավատարմատար Դենիս Ավտոնոմովը հայտնվում է Երևանյան փողոցներում պաստառներով, դրոշներով ակցիա իրականացնում ուկրաինացի քաղաքացիների հետ, ինչի մասին 3 իր ասուլիսի ժամանակ եւս մեկ անգամ փաստեց, հա, որ սա է։ Ավելին նա մի հատ էլ հոխորտում է, թե ինչի են Հայաստանում տեղ ունենում աջակցություն Ռուսաստանի ակցիաներ, եւ նույնիսկ ասում, որ այդ մարդիկ պետք է տուգանվեն, նույնիսկ կալանավորվեն։ Ինչպես է վերաբերում նման հրատարակությանը դիվանագետի, հա, կողմից։ Ցանկացած քիչ թե շատ իրեն հարգող երկրում, եթե մեկ այլ պետության
դիվանագետ այն էլ դեսպան թույլ է տալիս ուրեմն անցկացնել քաղաքական ակցիաներ հրապարակային զանգվածային, հա, եւ այլ այդպիսի մարդուն անմիջապես ուրեմն հանձնվում է նոտա եւ շատ դեպքերում այդպիսի մարդիկ ուղարկվում են տուն։ Էլի քանի որ Հայաստանում իշխանությունը այս վերջի շրջանում ոչ ձեն է հանում, ոչ ծպտուն է հանում, ոչ հասկանում ենք ինչ ուն կողմից է, ինչ է ուզում անել, կամ եթե դու դաշնակից ես, քո դաշնակցին պետք է աջակցես, չես աջակցում, հետո ասում ես, բայց ինձ դաշնակից ես, ես պետք է անի, ես պետք է անի, ես պետք է անի, բայց դու քո դաշնակցին որևէ ձևով չես աջակցում, այսինքն անվստահելի, անլուրջ եւ ուրեմն անհուսալի դաշնակցի անուն ես ձեռք բերում սրանով։ Հիմա փոխանակ այդ մարդուն կարգի իրավիրեին, որևէ ձեն չեն հանում, դրանք էլ լկտիանում են։ Լկտիանում են ինչի, որովհետեւ այդ նույն սորոսական արմատներն են, թե ուկրաինական իշխանության մեջ, եւ թե հայկական իշխանության մեջ։ Նույն արմատներն են սորոսից են սնվել ժամանակին, որ դարել են իշխանություն։ Հիմա այդ մարդիկ մեկը մեկին, այսպես ասած, հարազատ զգացողություն ունեն կամ հարազատ ծագումնաբանություն ունեն, հասկանալի է, որ չեն կասեցնում, բայց իրականում դա խայտառակություն, դուք պատկերացնում եք, ասենք տարբեր երկրների դեսպաններ, տարբեր օրեր մեր երկրում սկսեն ցույց անել, մեկը այս պահանջի, մեկը այն պահանջի, մեկը իր քաղաքացիներին հավաքի մի բան ուզի, մեկը իր քաղաքացիներին հավաքի ուրիշ բան ուզի։ Հայաստանում, Հայաստանի վերաբերյալ քաղաքական պահանջներ իրավունք ունեն դրսևորելու Հայաստանի քաղաքացիները։ Միայն Հայաստանի քաղաքացիները, Հայաստանի քաղաքական ուժերը կարող են դրսևորել քաղաքական պահանջներ։ Դա ուրեմն նորմալ ժողովրդավարական գործընթաց կլինի, բայց եթե օտար երկրյա քաղաքացիները, օտար երկրյա դիվանագետները, իսկ չի բացառում նաև վաղը փողոց դուրս գա օտար երկրյա ինչ-որ զինվորականները, ասենց ուկրաինական զինվորականները գան, ասեն մենք էլ ենք պահանջում, հա, այդ ամերիկական այն պահանջի, թուրքական արդեն նախապատրաստում է, ադրբեջանական արդեն մտել է մեր տարածք եւ ասում է, որ ես իմ տարածքն է, ես էլ եմ իմ տարածքը, ես էլ եմ իմ տարածքը, ոչ մի այս իշխանությունները տպավորությունը այնպիսին է, որ գործունակ չեն, այսինքն պրոցես կա, որ ասենք եթե մեկին բզում ես, ինքը ինչ-որ մի բան արում, չէ՞, ասենք ռեֆլեքսներ է, ասենք հետ է քաշում, առաջ է գալիս, բան է անում, ինչ-որ շարժումներ է անում, այս իշխանությունների վրա ոչ մի բան չի ազդում, նրանց բզում են, նրանցից իշխանություն են տարածք են վերցնում, նրանցից վերցնում են ուրեմն հնարավորություն Երևանի կենտրոնում օտար երկրացիները դրսևորումներ ունենալ եւ ոչ մի ռեակցիա, միակ ռեակցիան լինում է սրանց մոտ, երբ որ հանկարծ մեկը ասում է այս իշխանությունը դու պետք է հանձնես, այդ դեպքում սրանց մոտ ուրեմն միանգամից ռեակցիա, դատենք այդ մեզ քննադատողներին, բռնենք, կալանավորենք, ձերբակալենք, պատժենք, այ եթե իրանց իշխանությանը ինչ որ մի բան սպառնում է, իրանց մոտ ուրեմն ամենաագրեսիվ ռեակցիաներն է, բոլոր մնացած դեպքերում շատ հանգիստ, հանդարտ ուրեմն դիտորդի դերում։ Ինչու այդքան մեծ աղմուկ բարձրացավ ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հանրապետության շարժման ակցիայից հետո, հա, եթե ուկրաինացի դիվանագետի, այսպես ասած, հուզմունքը ինչ որտեղ կարելի ընկալել, անհասկանալի է որոշ վերլուծաբանների, քաղաքական ինչ որ գործիչների արձագանքները, որոնք նույնպես շատ վրդովվել էին այս ակցիայից, որը բավական մեծ եւ ներկայանալի էր։ Գիտեք ինչ, ինձ համար կարելի է ասել միևնույնն է, հա, տարբեր տեսակի գործակալներ, հա, արևմուտքի, Թուրքիայի, Ադրբեջանի գործակալներ ինչ են խոսում։ Այն մարդիկ էին, ովքեր Նիկոլ Փաշինյանի հետ մի սեղանի շուրջ քննարկումներ էին անում, կուսակցության ղեկավարներ Դավիթ Սանաստարյան, Խզմալյան։ Դե ես համարում եմ, որ այդ մարդիկ ծառայում են թուրք, ամերիկյան եւ ադրբեջանական շահերը սպասարկելուն, եւ ինձ համար միևնույն է, որտեղ իրենցից սպասել հայրենասիրական ինչ որ դրսևորումներ չի կարելի։ Բացի դրանից մի բան է շատ լավ է, որ այդ մարդիկ այդպես են անում, որտեղ այդ մարդիկ կատարել են, մեղադրվում են մի շարք հանցագործություններում, թալան, գեղձիկներ, պետական ունեցվածքի հափշտակություն, բանա, ավտովթար, որից հետո ուրեմն երեխան ընկել եմ անիվների տակ, հա, նույն Դավիթ Սանասարյան, մինչև հիմա չի կարող բացատրել, հա, եւ
ոնց պատահեց այդ ավտոբուսը, երբ որ երեխային գցեց մեքենայի տակ, եւ դրանից հետո իսկ Նիկոլը չի կարող բացատրել, թե եթե Դավիթ Սանասարյանը մեղադրվում է, ուրեմն պետական ինչ-ինչ հանցագործությունների մեջ, հա, թալանի մեջ ըստ էության, եթե կատարել է ավտովթար, ինչու Դավիթ Սանասարյանը չի պատժվում, հա, որովհետեւ նրանք նույն աղբյուրից ծնվող, իրար թերթիկունք պահող, իրար իշխանության բերող, հա, ուժերի ներկայացուցիչներ, եւ ճիշտ ասած ես ելեմ ասում թքած ունեմ այդ այդպիսինների կարծիքի վրա, ավելին ես ուրախ եմ, որ այդպիսինները, ովքեր մեր երկիրը քանդել են, ովքեր մեր երկիրը հանել են աճուրդի, ովքեր մեր անկախությունը մանրադրամիտեղ օգտագործել են, որպեսզի սեփական ուրեմն գրպանները լցնեն, հա, ինչքան այդպիսիները մեզ քննադատեն, այդքան մենք ավելի ուժեղանում ենք, որովհետև ինձ համար կարևոր ժողովրդի կարծիքն է, իսկ ժողովրդի կարծիքը շատ դրական է, իսկ ժողովրդի կարծիքը, ժողովրդը մեզ հետ է, ժողովուրդը զանգում է, գալիս է, մոտենում է, խնդրում է մեզ, որպեսզի մենք շարունակենք մեր գործունեությունը ավելի ակտիվ եւ ի վերջո մենք ընդհանրապես վերցնենք իշխանությունը։ Այս է ուզում ժողովուրդը, ժողովրդի մեծամասնության կարծիքը, ժողովուրդը ասելով, գիտեք, այն չի, որ առավոտը գնում է մի տեղից փող է ստանում եւ որպեսզի մի կեղտ գրի սոցիալական ցանցերում, ժողովուրդը դա չի, ժողովուրդը նա է, որ գնում է աշխատում է, որ հող է մշակում, որ քարը քարի է դնում, ժողովուրդը այն է, որ գնում է պաշտպանում է մեր բանակում, ծառայում է, պաշտպանում է մեր սահմանները, սա է ժողովուրդը, ժողովուրդը այն է, որ այս սրանց պատճառով, այս թարանչիների, այս հակահայերի, այս ուրեմն թուրք-ադրբեջանական ագենտների, սորոսականների պատճառով այսօր մտածում է առավոտը ինչով երեխայիս կերակրեմ օրվա ընթացքում, հա, սա է ժողովուրդը, այս ժողովուրդը, որին կեղեքում են, որին ստրկացրել են, որին ձեռ են առնում այս մի փոքրիկ խմբակը, հա, եւ դրա ծառաները, այս ժողովուրդը մեզ հետ է։ Թվում է Միութենական պետության վերաբերյալ ամեն ինչ պարզաբանված է, բայց էլի, հա, փորձեցին պիտակավորումներ կպցնել նույն ակցիայի վերաբերյալ, որ այս մարդիկ, հա, մեր անկախությունը մի տեսակ ստորադասում են, վայ բա որ հանկարծ գաղութացվենք Ռուսաստանի կողմից այս դեպքում, նման այլ պիտակներ են փորձում շահարկել։ Ինչ կասեք այս մասին, որովհետև նույն ակցիայի ժամանակ ելույթները պետականությունը, մեր պետականությունը ուժեղացնելու, ուժեղ Հայաստան ձևավորելու մասին էր եւ ոչ թե այսպես ասած մեր անկախությունը աջորդի հանելու։ Առաջին ուժեղ Հայաստան հնարավոր է միայն ու միայն Ռուսաստանի հետ ամենասերտ համագործակցության եւ ամենասերտ դաշինքային համագործակցության մեջ, որի լավագույն ձևը ըստիս Միութենական պետությունն է։ Սա ակնհայտ է։ Երկրորդ, այդպիսի խոսակցողները, այդպիսի վայրահաճողները նպատակ ունեն Հայաստանը դարձնել Թուրքիայի վիլայետ։ Դա իրենց կտրված պատվերն է, որովհետև ոչ մեկ նրանցից չի կարող այսպես նստել եւ ասենք ապացուցել, որ գիտես ինչ, պետք է ասենք գնալ Թուրքիայի հետ համագործակցության, մոռանալ, ճիշտ կլինի մոռանանք մեր հետ ցեղասպանությունը, ճիշտ կլինի Արցախից հրաժարվենք եւ այլ եւ այլ, եւ դա ճիշտ համակարգ է, հա, ճիշտ ապագա է Հայաստան։ Դրա համար նրանք գրում են այն բաների մեջ, այն իրան սոցիալական ցանցերի մեջ, դիվանների տակ նստած, վախեցած, շատ անգամ ուրիշի անվան տակ, ու ելեմ ասում, որ դա միանշանակ աշխատանք է, որպեսզի Հայաստանը կործանեն։ Այդպիսի աշխատանքի արդյունքում Հայաստանը մի անգամ կործանվեց 100 տարի առաջ, հա, երբ որ մեր հողերը մեր ձեռից առան եւ մեր բանակը առանց կռվի թողեց Կարսը, առանց կռվի թողեց Ալեքսանդրոպոլը, եւ ուրեմն խայտարակ իրավիճակ էր առաջացել։ Հիմա ուզում են նույն բանը մի հատ էլ կրկնեն։ Նույն բանը։ Եվ սկսել են կրկնել, չէ՞, որ Արցախի հանձնումը, Արցախի այս խայտարակությունը, որ տեղի ունեցավ 20 թվականին, դա սկիզբն էր։ Չհասցրեցին, որտեղ որոշել էին տալ ամբողջ Արցախը, որոշել էին տալ ամբողջ Սյունիքը։ Այն, ինչ որ 100 տարի առաջ ռուսը կանխեց, այս անգամ էլի ռուսը կանխեց։ Հիմա սրանք ասում են, այո, արդեն ռուսը էլի եկավ, կանխեց, մենք հազիվ հաս արդեն որոշել ենք, արդեն տալիս ենք թուրքերին ամեն ինչ, ինչ որ պետքներ, ինչի դիմաց, բնականաբար ինչ որ անձնական, ինչ որ բաների դիմաց։ Եվ ուրեմն ինչ վերաբերում է անկախությանը, Հայաստանը շատ ավելի անկախ էր, երբ որ Հայաստանի սովետական սոցիալիստական հանրապետություն էր, շատ ավելի անկախ էր, քան այսօր։
Անկախությունը դա, գիտեք ինչ, դա այդ բան չի, լաց չի մի կտոր, որ ասենք, որով դու փաղում ես քո կեղտերը։ Անկախությունը դա էություն է։ Եթե անկախությանը ժամանակ քո ժողովուրդը 800 հազարից դառնում է 4 միլիոն, ուրեմն քո պետությունը ճիշտ է կառուցված։ Ուրեմն քո ժողովուրդը այս պետության մեջ իրեն լավ է զգում, կարողանում է ապրել, կարողանում է ունենալ երեխաներ, թոռներ, աշխատել, հանգստանալ, վայելել կյանքը եւ այլն։ Զգում է իրեն ապահով, զգում է իրեն իր անվտանգությունը, երեխաների, ընտանիքների անվտանգությունը ապահոված, զգում է իրեն ազգային իր մտնոլորտում, դա է նշանակում։ Ուրեմն նա անկախ է։ Եթե քո ժողովուրդը 4 միլիոնից ընդամենը 30 տարում դառնում է 1.5 միլիոն, հա, դա նշանակում է դու անկախ ես։ Նշանակում է քո պետությունը վատ պետություն է։ Նշանակում է քո պետությունը լավ կազմակերպված պետություն չի։ Նշանակում է, որ քո պետությունը չի մտածում այդ ժողովրդի մասին։ Նշանակում է, որ քո պետությունը պետք է փոխել դրա ձևը։ Երկիրը լավն է, երկիրը մերն է, սրբությունն է։ Պետությունը ուրեմն լավը չի։ Ուրեմն դու պետք է փոխես պետական համակարգը, պետք է փոխես այն մարդկանց, ովքեր անկախություն, պետություն, չգիտեմ ինչ, լոզունգներ եւ այլն, գույնս գույն փուչիկների անվան տակ գողանում են համաժողովրդական սեփականությունը։ Թալանում են ժողովրդական գործարանները, թալանեցին ֆաբրիկաները, թալանեցին բնական պաշարները, ամեն մեկը դրեց իր ջեբը, լավ ուտում է։ Այս սրանք բիզնեսները այսօր հասել են նրան, որ մեքենա չես կարողանում, արդեն օրենքների նախագծեր են մտցնում, մեքենա չես կարող գնալ արտասահմանից առնել, վերել Հայաստան, պետք է ինչ-որ մեկին նալոգ տաս, հասկանում եք։ Հա, ուրեմն լավ չի կազմակերպ, պետությունը լավ է կազմակերպած, երբ որ յուրաքանչյուր քաղաքացի իրեն լավ է զգում, երբ որ շարքային գյուղացին, շարքային բանվորը, շարքային ուրեմն մարդը, որը որ պաշտոններ չունի, չգիտեմ, թիկնապահներ չունի, բարեկամություն չունի, ասենք, չգիտեմ, Նիկոլի հետ, հա, սրա բարեկամը չի, նրա բարեկամը չի, բայց ինքը իրեն լավ, ապահով, արդար ձևի զգում է այդ պետության մեջ։ Երբ որ կհասնենք այդ պետության, իսկ այդ պետությանը մենք գնալու ենք, մենք գնում ենք հենց այդպիսի պետություն ձևավորելու։ Եվ վերջապես այդ պետության մեջ քաղաքացին պետք է լինի ապահով, զգա, որ իր երեխային չեն ուղարկելու, ուրեմն, մատաղացու կռվի մեջ, որտեղ թիկունքից խփելու են, որ թիկունքից հարվածելու են։ Այս ժամանակ մեր երկիրը կդառնա ազնիվ, արդար, անկախ եւ ինքնիշխան պետություն։ Ուրեմն, ինչքան ենք ավելի սերտացնենք մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ, այդքան ենք կլինենք ավելի անկախ, ավելի ապահով, ավելի ինքնուրույն, ավելի հզոր պետություն։ Եվ ես, գիտեք ինձ, ես վայրը հաճող ես բանին, այդ մարդել չես ասել ես սրանց, պետք է հիշեցնենք, իսկ ով էր կանգնած անկախության ակունքներում, ով է ավրակ անկախության հռչակագրի հեղինակներից մեկը, ես եմ։ Ես եմ այն մարդկանցից մեկը, ովքեր անկախության հռչակագիրը գրում էինք, պայքարում էինք, և այն պահին, երբ որ պետք էր ստեղծել անկախ թե բանակ, թե ուրեմն պետականություն, մենք կարողացանք հիմքը դնել, բայց հետո կամաց-կամաց այդ անկախությունը դարձրեցին հնարավորություն որոշ օլիգարխներին հարստանալու համար, ժողովրդի հաշվին, պետության հաշվին, երկրի հաշվին, մարդկանց հաշվին, հա, մի քանի սարստացան, հա, իրանք պարզ է, իրանք ուզում են ոնց կա, այ ոնց կա, այդպես էլ մնա, որտեվ այդ դեպքում իրանք հարստանում են, որտեվ այդ դեպքում իրանք կարողանում են թալանել, որտեվ եւ իրանք թքած ունեն, թե շարքային հայ քաղաքացին ինչպես է ապրում, իրանք թքած ունեն, թե որ այդ Արցախցին այսօր մրսում է կամ կարող է թողնել Արցախը հեռանալ, որտեղ հնարավոր չի ապրել, հա, որտեղ ասում են, դե ոչինչ, դա առանց գազի ապրեք, իրանց պետք չի, իրանց պետք է իրանց այդ սեփական շահերը սպասարկել, որտեղ մեկը դրա դիմաց ստանում է ինչ-որ հոնորարներ, մեկը դրա դիմաց ստանում է ինչ-որ բիզնեսներ, մեկը ստանում է այն, ինչ-որ, ասենք, ինքը երբեք չէր երազում, ասենք, ինչ-որ իշխանական լծակներ, որոնք նրանք օգտագործում են ի շահ իրենց, ոչ թե ի շահ ժողովրդի, ի շահ իրենց, ոչ Աստված ունեն իրանց մեջ, ոչ Խիղճ, ոչ էլ հայրենասիրություն։ Իդեպ արցախցիների մասին, հա, դուք պատերազմի ամենաթեժ օրերին օգնություն էիք տարել, հասցրել Արցախ Ղրիմից ուղարկված, եւ հիմա պարզվում է, որ պեկը ինչ-որ գործընթաց է սկսել ձեր դեմ։ Այս մասին մամուլում կան տեղեկություններ, կմարամասնեք ինչ է կատարվում, հա, ի վերջո մարդը օգնություն է հասցնում Արցախ, եւ հիմա իրեն ասում են դրա 20% արժեքը բեր վճարի իշխանությանը, այն էլ Հայաստանյան։
Ինչպես սա հասկանանք։ Դե այստեղ երկու հանգամանք կա։ Մի հանգամանքը հետևյալն է, որ, ну, պատմությունը հետևյալն է, այո, պատերազմի բավականին բարդ արդեն հատվածում հոկտեմբերի 26-27 այդ օրերին մենք ուրեմն շարասյուն ստեղծեցինք եւ Արցախին հասցրեցինք օգնություն, որը մեր հրիմի ընկերները հավաքել էին, հա, եւ շատ մեծ դժվարությամբ Վրաստանով մի կերպ կարողացել էին հասցնել Հայաստան եւ այն որ հանձնվել է այդ օգնությունը, դրա մասին կան բոլոր ապացույցները եւ լուսանկարները եւ փաստաթղթերը եւ այլ։ Հարցը դա չէ։ Հարցը երկու կողմ ունի։ Մի կողմը դա այն է, որ այս իշխանությունները հասկանում են, որ մեր շարժումը, հա, դա մի հատ հզոր շարժում է, որը հիմնված է ոչ թե ինչ-որ սրա նրա տնտեսական շահերի վրա, հա, ոչ միայն ինչ-որ օլիգարխներ կա, մենք հիմնվում ենք ժողովրդի վրա, շարքային ժողովրդի վրա, շարքային ժողովրդի շահերն ենք պաշտպանում, և արտաքին քաղաքականության մեջ հայ-ռուսական հարաբերություն, և ներքին հարաբերություններում, և մշակույթում, և կրթությունում մենք պաշտպանելու ենք շարքային հայ քաղաքացու իրավունքները։ Եվ այս կեղեքիչներին պետք է դուրս վռնդենք։ Հիմա բարձր որ այդ կեղեքիչները անհանգստացած են, փորձում են ինչ-որ գործողություններ կատարել, այս մանր մունր անիմաստ կարելի ասել։ Սա երկրորդ կողմը, որը շատ ավելի վտանգավոր է։ Դա սրանք պետք է ամեն ինչ անեն, որ Հայաստանը կտրեն Արցախից, Հայաստանի քաղաքացուն կտրեն Արցախից, Հայաստանի բնակչին կտրեն Արցախից, ամեն ինչ։ Եվ դրա համար իրենք ասում են, այ եթե դու օգնություն ես տարել, այս մի շիշը տարել ես Արցախին, տվել ես, ուրեմն պետք է պատժվես։ Դու պետք է պատժվես, դու պետք է դրա համար պատժվես, որ մյուս անգամ մտկովդ չանցնի, որ նորից այդ շիշը վերցնես, դժվար պահին տանես 10 էլի Արցախցուն օգնություն։ Դու պետք է վախենաս դա անելուց, որովհետև եթե բոլորը հայերը, Հայաստանում բնակող հայերը, արտասահմանում բնակող հայերը շարունակեն օգնել Արցախին, Արցախը, Արցախի դիմադրողականությունը կավելանա։ Իսկ իրանց ինչ է պետք, իրանց պետք է Արցախին հանձնվի, դուրս գա այդտեղից, իրանք է գնան ստորագրեն Ադրբեջանի տարածքային ամբողջականություն, վերջ, Ադրբեջանի ցավը տանեն, Թուրքիայի ցավը տանեն, վերջացավ, գնաց, իրանց է դա պետք, որ իրանք դա ստորագրեն։ Ո՞վ է այսօր խանգարում Հայաստանում, որ արդեն մենք տեսնում ենք, որ լուրջ խոչընդոտ չկա, Արցախցին է խանգարում, Արցախցին է դրան խանգարում, քանի Արցախցին ապրում է իր հողում, այդ պլանները, այդ դավադիր, այդ ստոր, այդ թրքա հաճո պլանները ուրեմն խաթարվում են, դանդաղում է պրոցեսը, հա, Ալիևը ասում է, ստորագրեք, ստեղից ասում են, հա, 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 Շեֆ ջան, լավ բան ես ասում, ես կստորագրեք, բայց չի ստորագրվում, հա, չի ստորագրվում, որտեղ Արցախցին կա, Արցախցին էլ ինչքան մենք Արցախին օգնենք, այդքան Արցախցին ուժ է հավաքում և մնում է կարճած իր հողին, իր քարերին, իր կիրճերին, իր ուրեմն ծննդավայրին, և դրա համար են ասում, ոչ մեկը մի օգնեք Արցախին, մի օգնեք, որտեղ ձեր օգնությունը պետք է պատժվի և դուք պետք է վախենակ Արցախին օգնեք։ Իհարկե դա կոնկրետ ինձ վրա որևէ ազդեցություն չի թողում, մենք հեսաշուտով հենց այսօր որոշում ընդունվեց, որ մենք մեր շարժումով, մեր կուսակցությունով շատ շուտով մեկնելու ենք Արցախ, դա չի հարցը, հարցը հետևյալն է, բա որ չէ, որ շատ-շատ մարդկանց վրա դա ազդելու է, չէ, որ շատ-շատ մարդիկ, ովքեր ուզում էին դա անել, ասում եմ, դա թքած այս ամեն ինչի վրա, թող գնամ ես Հայաստանից, մեկը այստեղ ոչ մի ապագա չկա։ Ինչպես արտասահմանյան օգնությունները մինչև հիմա մնացին ճանապարհին և տեղ չի։ Բայց հենց դրա համար չհասան։ Նպատակ ինչն է, իրանց համար դա մի տրագեդիա է, որ այս մի օգնությունը կոնկրետ, որ ես ասեցի, ոչ կտամ ԱԻՆ-ին, ոչ կտամ ՊՆ-ին, ոչ այդ ձեր ֆոնդերին կեղտոտ, հա, ես ինքս կտանեմ, կհասցնեմ, կհանձնեմ Արցախի։ Եվ հասավ տեղ, հիմա իրանց համար դա մի հատ պրոբլեմ է, ասում եմ, արդ այսքան բան պահեցինք, են փթեցրինք պահեսներում, այսքանը դրեցինք պետբյուջե, հետո սեփակ, ինքներս դրեցինք բյուջե, ինքներս էլ ստացանք դրա պրեմիաները, այսօր մեկը գնում է այս մի գեղեցիկ կղզին, իր հետևից 20 հոգի գցած, հա, այնտեղ չես հասկանում ով ով, այսինքն հասկանում ենք, լավ, չենք ասում, չենք հասկանում, լավ էլ հասկանում ենք ով ով,
ուղղակի ժամանակը կգա, դա քրեական գործերով կբացահայտվի։ Ամեն ինչ հասկանում ենք, ամեն ինչ պարզ է։ Հիմա իրանք այդ օգնությունը, որ տանեին Արցախին հանձնեին, չեն հանձնել, տվել են, դրել են մի մասը պետ բյուջե, մի մասը ընդհանրապես չգիտենք որտեղ է, մի մասը փտում է մինչև հիմա պահեստներում, հա։ Հիմա սա քրեական հանցագործություն է։ Հիմա իրենք ասում են, այդ դու կարողացար այդ մեր սխեմայից դուրս գալ և գնալ ուղիղ այդ բանը, օգնությունը հանձնել հասցեատերերին պատերազմի ժամանակ։ Դա այս իշխանությունների տեսակետից հանցագործություն է, Արցախին օգնելը պատերազմի ժամանակ և Արցախին հասցված օգնությունը հասցնել նպատակակետին։ Եվ որևէ զարմանալի բան չկա, դա դրանից հետո ես ու Մարտոյան Արմենն էինք, Ղրիմի Սամվելը, հա, հայտնի, դրանից հետո ուրեմն Հայաստանում ինձ սկսեցին հետապնդել այս ձևով, տնտեսական ձևով, Արմենին հանդեպ Ադրբեջանը հետախուզում հայտարարեց։ Այսինքն Հայաստանը և Ադրբեջանի իշխանությունները նույնա նման են, հասկանաք, երկվորյակի նման բաներ են, գործողություններ են կատարում։ Դե դա նորություն չէ և նորից եմ ասում, եթե գոնե մի էսքան մեջներդ, ինչ ասեմ, հայություն, չասեմ, մարդկություն կա, այսօր հրաժարական տվեք, թույլ տվեք, որ մենք պաշտպանենք մեր երկիրը, մի խանգարեք մեզ, թողեք հեռացեք, մենք ինքներս կպաշտպանենք մեր երկիրը, իհարկե մեր ռազմավարական և միակ դաշնակցի հետ միասին։ Պարոն Բաբախանյան, իշխանության օրակարգը հասկանալի է, ձերը ևս, բայց կա նաև մի որոշ քաղաքական շրջանակ, որը զգուշավոր չեզոքություն է, հա, պահպանում այս իրավիճակում, նույնիսկ ասում են, որ միութենական, այսպես ասած, պետության մաս կազմելու գործընթացնել օրակարգային չէ այսօր, այս չեզոքությունը ինչպես է գնահատվելու աշխարհաքաղաքական այս իրավիճակում և արդյոք մենք կարողանալու ենք, այսպես ասած, երկու աթոռին նստել։ Երկու աթոռին ոչ ոք այսօր չի կարող նստել, աշխարը կիսվել է, այ աշխարը այսօր այս սև սպիտակի մեջ արդեն, որը բերեցին մեր ժողովրդի գլխին, կապեցին այս ներկայիս իշխանությունը զավթած անձինք, այսօր աշխարն այդպիսին դառնում։ Եվ գիտես ինչ, եթե դու ակնկալում ես քո ռազմավարական և ռազմական դաշնակցից աջակցություն և ստանում ես դա, գոնե բարոյական մակարդակով պետք է աջակցես քո դաշնակցին։ Եթե դու չես աջակցում քո դաշնակցին, էլ եմ ասում, քեզ վերաբերում են որպես թուլամորդ, պատեհապաշտ, ագահ մի մեկը, որ ասենք ուզում է միայն սրանից մի օգուտ բան անենք, քաշի սրանից օգուտ, բայց նույնիսկ ձայն բարձրացնել վախենում է, հա։ Եվ այսօր Ռուսաստանում շատ հայեր մեզ ասում են, գիտեք ինչ, այդ մի ցույցով դուք մեր պատիվը բարձր պահեցիք, որովհետև Ռուսաստանում բանք, ես օգնում ենք, սպահում ենք, պահպանում ենք Արցախում, հայ-թուրքական սահմանը, Սյունիքում զորք ենք դրել, որպեսզի չի, բա մեկը չի ասում, որ լավ, ձեր իշխանությունները հասկացանք, բա լավ, կա իշխանություններից դուրս կան քաղաքական ուժեր, հասարակական կազմակերպություններ, ստեղծագործական միություններ, հասարակություն և այլ, բայց մեկը չասես, որ Ռուսաստան, այսօր դու ես դժվար վիճակում, մենք հոգով սրտով քո հետ ենք, որովհետև դու պաշտպանում ես մեզ այդ թվում, մեզ այդ թուրք, ադրբեջանական, ուկրաինական նացիզմից, պաշտպանում ես մեզ ՆԱՏՕ-ից, որովհետև Թուրքիան հենց այդ ՆԱՏՕ-ի այս տարածաշրջանի ներկայացուցիչն է։ Եվ շատ-շատերը նաև զանգում են այսօր ոչ միայն Հայաստանից, այլ Ռուսաստանից նաև շատ հայ համայնքներ, հայ համայնքների ղեկավարներ և շնորհակալություն են հայտնում, որովհետև այսօր հայերի հանդեպ նաև Ռուսաստանում բավականին դրական փոփոխությունները տեղ ունենում վերաբերմունքի առումով։ Այլ բան է, որ ուրեմն կան նաև մարդիկ, ովքեր փորձում են փչացնել այդ հարաբերությունը, փորձում են փչացնել այդ տպավորությունը, հա, բայց իրենց ոչինչ չի հաջողվում, կրկնում եմ, ինչու, որովհետև մենք հենվում ենք մեր ժողովրդի լայն զանգվածային կարծիքի, իղձերի, նպատակների վրա, և այն կեղեքիչները ժողովրդի,
որոնք ժողովրդի դժբախտության հաշվին, ժողովրդի կյանքի հաշվին շատ անգամ, մեր անկախության հաշվին, մեր պետականության հաշվին, բերել են երկիրը, կանգնացրել են, ուրեմն այդ ուրեմն ձորի բերան, անդունդի բերան, հա, որպեսզի ուրեմն էլի են ուզում քայքայնել, ուզում իրենց մեկը որ այդ ընկնելու է։ Իրենց պետք է այդ պետականությունը, իսկ մեզ պետք է։ Մեզ պետք է մեր պետականությունը, մեզ պետք է մեր երկիրը, մեզ պետք է մեր ժողովուրդը։ Եվ մենք այդ ճանապարհով գնում ենք, գնալու ենք եւ հասնելու ենք հաջողության։ Ապրիլի սկզբին սպասվում է ղրիմի օրերը Հայաստանում, ինչ է սպասվում այս տարի, հա, որտեղ նախորդ տարիները մենք հիշում ենք, որ բավական ներկայացչական պատվիրակություն է ղրիմից ժամանել Հայաստան, որին ընդունել եք դուք, հիմա ինչ է լինելու այս օրերին առաջիկա շաբաթում։ Այո, սպասում են այդ օրերը, մոտակա շաբաթվա ընթացքում ղրիմի շատ էլի բարձրակարգ, բարձրաստիճան պատվիրակություն է գալու, որի մեջ լինելու են եւ երկու փոխվարչապետները ղրիմի, լինելու են ղրիմի տնտեսական շրջանակների ներկայացուցիչները, մշակութային շատ բարձրակարգ ուրեմն վարպետները մշակույթի ոլորտից եւ լինելու են եւ քաղաքական զրույցներ և քաղաքական կոնֆերանս և մշակութային միջոցառումներ, այդպես որ մեր ազնիվ հայրենասեր մեր համակարգացիներին հրավիրում ենք մասնակցելու, իսկ ով որ դրանից իրեն վատ է զգում, ա՛թո շարունակի վատ զգալ, ա՛թո շարունակի վատ զգալ, ավելի լավ է մեր երկրից, մեր ժողովրդից հեռու գնալ։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Շնորհակալություն։